Այստեղ լսի, ինչ եմ ասում քեզ։ Ես քեզ աղջիկ չունեմ տալու։ Ինպես որ դուրս այստեղից։ Աղջկա չես տալիս։ Չէ։ Դե ուրեմն մենք գնացինք։ Ասումա չէ։ Աղջկատ ես պիտի տանեմ այզոք աչխանում, աղջկատ ես լավ կպահեմ այզոք աչխանում, աղջկատ ես պիտի տանեմ այզոք աչխանում, աղջկատ ես լավ կպահեմ այզոք աչխանում, ինչ ես տխել սիրտդ լցել այզոք աչխանում, ինչի կուլաս մարդիկ ուտաս այզոք աչխանում, ինչ ես տխել սիրտդ լցել այզոք աչխանում, ինչի կուլաս մարդիկ ուտաս այզոք աչխանում, այզոք աչխանում, վայ այզոք աչխանում, այզոք աչխանում, ջան զոք աչխանում, դե մի տխրիր բարկացիր այզոք աչխանում, դու մեզ բարի բախտ ցանկացիր այզոք աչխանում, դե մի տխրիր մի բարկացիր այզոք աչխանում, դու մեզ բարի բախտ ցանկացիր այզոք աչխանում, մենակ որ կաշ չխանգարես այզոք աչխանում, իմ կնկան դու խելքից հանես այզոք աչխանում, մենակ որ կաշ չխանգարես այզոք աչխանում, իմ կնկան դու խելքից հանես այզոք աչխանում, վայ այզոք աչխանում, այզոք աչխանում, ջան զոք աչխանում, այզոք աչխանում, վայ այզոք աչխանում, այզոք աչխանում, զոք այզոք աչխանում, ջան